Ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցությունը պատերազմից հետո ընդլայնել է իր գործունեությունը, հաշվի առնելով թե մարդկային ծանր կորուստները և թե պետությանը հասցված նյութական վնասները։ Առաջին տեղում բնակարանաշինությունն է, թե Ստեփանակերտում և թե շրջաններում։ Ստեփանակերտում արդեն ավարտել ենք 10 բնակելի տուն, մասամբ և լրիվ վերանորոգում և վերակառուցում իրականացնելով մարտունիում ենք, արդեն ավարտել ենք շինարական աշխատանքները 6 տուն և հանձնելով տան տերերին, որոնք հույսով ենք պիտի շարունակեն մնալ, զորացնել և ավելի շատանալ ու շատացնել մեր մարտունին։ Ռոբերտ Մուսայելյանը, ով Արցախյան երրորդ պատերազմի ժամանակ վիրավորվել է հենց Մարտունիում և այժմ էլ գտնվում է ապակինման փուլում, մինչ պատերազմն էր սկսել իր տան վերանորոգման աշխատանքները։ Պատերազմի հետևանքով տան խոհանոցի և բաղնիքի հատվածն ամբողջովին ավերվել էր։ Ընկերակցության կողմից վերակառուցվել և վերանորոգվել է տան հենց այդ հատվածը։ Բնակարանը երրորդ պատերազմի ընթացքում ծնարյադ ընկել է տան մեջ, սաղ վառվել է տունը, սարքել եմ ու տեսնում եք, հիմա շատ տավ է։ Այն վաղթվան նայացելի։ Պատրաստվում ենք այստեղ բնակվել, տունը սարքենք, վերջացնենք հետո։ Ինչ է լինի, մնալու ենք այստեղ, պահենք, պաշտպանենք մեր քաղաքը։ Միջև պատերազմը որոշ աշխատանքներ արված էր տանը, բայց հետաքրքրությունը պաշտոնեն հենց դարձվեց, որ խոհանոցը բաղնիքի լրիվությամբ ավերվեց տանիքի հետ միասին, քանի որ անում էինք, կառուցեցինք նոր տանիքը, բատշկամբը վերականգնեցինք լրիվությամբ, խոհանոց բաղնիքը լրիվությամբ արեցինք և արտաքին կոնտուրը ամբողջությամբ, սվաղներով և ներկայարական աշխատանքներով։ Մուտքի մասը էլի բարեկարգվեց, դարպասի մասով բարեկարգվեց։ Մարտունու Կարվին թաղամասում Նարինյաների ընտանիքը ևս բնակարանամուտ է նշել։ Ընտանիքի փոքր որդին Վլադիմիր Նարինյանը զոհվել է 2016 թվականի ապրիլյան քարորիայի, իսկ ավակ որդին Գրիշան Արցախյան երրորդ պատերազմի ժամանակ։ Նարինյանների բնակարանը պատերազմի օրերին ամբողջովին ավերվել էր։ Տան միակ հույսը Մխիթարը իր նորաստեղծ ընտանիքով հոր և մոր հետ ապրելու է նորակառույց բնակարանում։ Պատերազմի հետևանքում տունը գրադի աճարո փլվելա, հետո եկանք տեսանք սաղ ավերակներ, սաղ քանդված, հետո դիմեցինք եկան բանը սարքելու, ննջասենյակ, հյուրասենյակ, կուխնյա, բաղնիքը զուգարան սարքեցին, ամեն ինչը լավ, տեղը տեղին, ես կմնամ ինչև վերջ կաղթարեմ։ Բնակարանաշինական ծրագիրը շարունակվելու է, հիմնական շահառուները լինելու են նրանք, ովքեր կրել են ավելի մեծ վնասներ։ Հաջորդ մեր հանգրվանը Մարտակերտ քաղաքն է, քանի որ ուզում եմ հավելել, որ ծրագիրը շարունակական է և շուտով Մարտակերտում կսկսենք շինարական աշխատանքներ և բնակելի տների վերանորոգումներ պատերազմից կրած ավերացումների պատճառով։ Վեհանուշ Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, Օր Լրատվական։